Ան Խաչատրյան, արդյոք դուք ճիշտ եք համարում, որ գլխավոր շտաբի պետը, որը դեռևս պետք է նշանակվի, քանի որ այս պահին ունենք պաշտոնակատար, լինի պաշտպանության նախարարի տեղակալ կարգավիճակով, եւ ինչ ճակատագրի այս հատվածում արժանանալու դա, այսինքն իսկապես այդպես է լինելու։ Ներկայումս նախագիծ կա պաշտպանության մասին օրենքի փոփոխություններ կատարելու մասին, եւ ձեր ասած խնդիրը կկարգավորվի այդ նախագծով, այո։ Գլխավոր շտաբի պետը կդառնա պաշտպանության նախարարի տեղակալ, առաջին տեղակալ։ Նախ ասեմ այսօրվա իրավիճակը ինչպիսին է, կյանքը եւ բազմաթիվ պրոցեսները ցույց տվեցին, որ գլխավոր շտաբ եւ պաշտպանության նախարար եւ նախարարություն հարաբերությունները հստակեցված չեն եւ սուբյեկտիվ գործոնը բավականին մեծ է այստեղ։ Մի շարք խնդիրների լուծումը դրված է գլխավոր շտաբի վրա, պաշտպանության նախարարը չի կարողանում միջամտություններ անել կամ միջամտություններ անելիս կարգավորումներ չկան, թե այդ միջամտությունների սահմանները որոնք են եւ այլ եւ այլ, ինչը բերում է այսպես ասած երկիշխանության մի համակարգում, որը ամենակարևոր համակարգերից մեկն է եւ պետք է լինի ուղղաձիգ միակենտրոն իշխանություն։ Այո, գլխավոր շտաբը պետք է ունենա ինքնուրույնություններ բավականին, բայց երկու գլուխ մի համանի մեջ, ինչպես ժողովուրդն է ասում, չի կարելի դնել։ Սրանով գլխավոր շտաբի պետի եւ ստատուսը, իրավական ստատուսը բարձրանում է, այսինքն դառնում է նախարարի առաջին տեղակալ, բայց նաեւ դառնում է միակենտրոն կառավարում, ինչը հաստատ այս պահի դրությամբ շատ կարեւոր է մեր պաշտպանության համար։ Բայց պարոն Խաչատրյան, այսինքն չի ունենալու այս դեպքում նույն լիազորությունները, ինչ օրինակ նախկինում ուներ սովորաբար առաջին տեղակալը պաշտպանության նախարարի։ Պաշտպանության նախարարի մասով, թե շտաբի պետի։ Այսինքն գլխավոր շտաբի պետը, եթե արդեն դառնում է առաջին տեղակալ, նա այն նույն լիազորությունը չի ունենում, ինչ որ ուներ սովորաբար պաշտպանության նախարարի տեղակալը։ Պաշտպանության նախարարի առաջին տեղակալը լիազորություններ կան, որ լիազորությունների ծավալը կավելացվի իր մասով։ Եթե գլխավոր շտաբի պետը առաջին տեղակալն է, դա նշանակում է, որ գլխավոր շտաբի պետը որոշակի լիազորություններ ունի նաև պաշտպանության նախարարության մի շարք կառույցների նկատմամբ։ Որոշակի առումով իր լիազորությունները բարձրանում է, բայց այո, մի շարք լիազորություններ արդեն կսահմանափակվեն եւ դրանց լուծումները արդեն պաշտպանության նախարարը կտա կամ գլխավոր շտաբի պետք է գործի պաշտպանության նախարարի համաձայնության արդեն պայմաններով։ Այսքան խզում է եղել նախկինում պաշտպանության նախարար, գլխավոր շտաբի պետ, որոշ հարցերում անհամաձայնություններ, դա խնդիր է եղել։ Անհամաձայնությունները շատ են եղել։ Մենք տեսել ենք դա եւ ապրիլյան պատերազմի ժամանակ, եւ դրանից հետո ու առաջ անընդհատ խնդիրներ են եղել, գուցե եւ անտեսանելի, բայց դա մեղավորությունը ոչ թե գլխավոր շտաբի պետի եւ նախարարին է եղել, այլ մեղավորությունը կարող է նրան, որ կարգավորված չեն եղել օրենսդրորեն այս հարաբերությունները։ Գլխավոր շտաբի պետին լայն լիազորություններ են տվել, բայց նախարարին էլ ինչ-որ պարտավորություններ են դրել, որտեղ բախումներ են եղել, շահերի բախումներ են եղել, ինչը չի կարելի թույլ տալ, որ բանակում լինի, այդտեղ պետք է լինի ամեն ինչը հստակ եւ ամբողջապես կարգավորված։ Եվ տեսեք, ընդդիմությունից օրինակ Սեյրան Օհանյանը նշում էր, որ երբ չունես նոր տեխնացու, որին պետք է նշանակես գլխավոր շտաբի պետ, այդ ժամանակ պետք չէ աշխատանքից ազատել տվյալ անձին եւ պաշտոնակատար նշանակել, հատկապես այն պարագայում, երբ օրինակ տեսնում ենք աշխարհաքաղաքական լարված իրավիճակ եւ երկրում գլխավոր շտաբի պետ փոխելը, կարծում եմ այդքան արդարացված չէ, եթե չունես հստակ այլ տեխնացու, որին պետք է միանգամից նշանակես, ինչ կարող եք ասել։ Իմ տեղեկություններով գլխավոր շտաբում տեղի ունեցած փոփոխությունները դա հաստիքա ցուցակի հետ կապված վերահայտարարումներն են, եւ կարծում եմ հստակ ճանապարհային քարտեզը պաշտպանության նախարարը եւ վարչապետը ունեն, որը որ վերաբերում է պաշտպանության նախարարության եւ գլխավոր շտաբին, եւ շատ կարճ ժամանակահատվածում դա տեսանելի կլինի եւ շտաբի պետ կնշանակվի եւ մնացածը։ Ես կարծում եմ, որ ես վստահ եմ, որ այս ամեն ինչը հստակ ծրագրավորված, անհրաժեշտ քայլեր են, որը տանելու են վերջնական հանգուցալուծման։